Սիրելի հայրենակիցներ, այստեղ գտնվող և մեզ աշխարհի տարբեր անկյուններում դիտող հայ ժողովուրդ։ Մենք այսօր մեր ժամանցի կամ հաճույքի համար չենք այստեղ հավաքվել կառավարության շենքի դիմաց։ Մեզ այստեղ բերել է մեր ընդհանուր ցավը, որը մեր հոգիներում է, որովհետև առնվազն 23 հայրենակիցներ, որդիներ, եղբայրներ, հայրեր այժմ գտնվում են Բաքվի բանտում։ Մեր հայրենակիցները դատապարտվում են այնտեղ, որովհետև հայ են։ Նրանք դատապարտվում են կեղծ մեղադրանքներով, բռնապետ Ալիևի քմահաճույքներով։ Իսկ մենք ինչ ենք անում մենք։ Միգուցե միջազգային հանրությունը, միջազգային ատյաններ, օրենքներ դատապարտում են կամ ասում, որ միջազգային օրենքների խախտում է եղել։ Սակայն ոչ մի գործողություն դեռ չենք տեսել, որովհետև Հայաստանի Հանրապետության կառավարությունը, որը ընտրվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից և պարտավոր է պաշտպանել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կյանքը, նրանց արժանապատվությունը, ոչինչ չի անում, այլ հակառակը։ Հիբրիդային պատերազմի ընթացքում, որը որ մենք տեսնում ենք 2020 թվականից ի վեր, թրի սրի պատերազմ չի, ինֆորմացիայի, մանիպուլյացիայի, ցանկացած տեխնոլոգիաներ օգտագործելու ցավոք սրտի պատերազմ էր։ Սակայն նրանք անհաղորդ են։ Նույնիսկ ոչ մի քայլ այսքան ժամանակ չի արվել, որպեսզի հայ գերիները, ռազմագերիները, պատանները, որոնք գտնվում են Բաքվի բանտում, տառապում են, խոշտանգվում են Բաքվի բանտերի ներսում, ոչինչ չի արվել նրանց հետ բերելու համար, իսկ դա իզուր չի արվում Բաքվի բռնապետի կողմից։ Ալիևը շարունակում է իր նվաճողական քաղաքականությունը, ասելով, որ Հայաստանի Հանրապետությունը Արևմտյան Ադրբեջան է։ Օկուպացրել է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքներ։ Պատանդ է պահում իմ եղբայրներին, իմ հայրենակիցներին։ Իսկ ես անելիք ունեմ արդյոք։ Հարց եմ տալիս մեզ բոլորի, սիրելի հայրենակիցներ, և այս պատերի ներսում գտնվող պաշտոնյաներին, որոնք պարտավոր են պաշտպանել և ամեն քայլ անել, որպեսզի մեր գերիները հետ վերադառնան։ Մի պահ պատկերացրեք այն մայրերին, այն քույրերին, ում հարազատները գտնվում են այնտեղ։ Ինչ է, պիտի ամեն մեկիս ընտանիքից մի հոգի գտնվի այնտեղ, որ դուրս գան։ Իհարկե ոչ, բանը չպետք է հասնի դրան։ Մենք դատապարտվում ենք ազգովի և պիտի ազգովի պայքարենք այս անարդարության, Հայաստանի Հանրապետության, առհասարակ հայ ժողովրդի գոյության համար։ Եվ այսպիսով Հայաստանի Հանրապետության անգործ չկառավարություն և չիշխանություն։ Ձեզ ենք դիմում, չնայած հույս էլ չունենք, որովհետև դուք այդտեղ չեք զբաղվում ձեր գործով, դուք զբաղվում եք հիբրիդային պատերազմով, որը որ անում է Ադրբեջանը։ Ձեր ֆեյքերով խրախուսում եք ադրբեջանական ֆեյքերին նարատիվներ տարածելով հայ ռազմագերիների մասին։ Իրար դեմ լարերով մեր հայրենակիցներին, որոնք ապրում են Հայաստանում և Հայաստանից դուրս, սեպ եք խրում Հայաստանում գտնվող հայերի, Սփյուռքում գտնվող հայերի միջև։ Ձեր գործը միայն դա է ցավոք սրտի։ Այնինչ պարտավոր էիք մեզ պաշտպանել, հետ վերադարձնել մեր գերիներին, մեր արժանապատվությունը և գնալ առաջ, ոչ թե ընկճվել և գլուխ խոնարհել Ադրբեջանի առաջ։ Ցավոք սրտի դուք դա չեք անում։ Եվ մենք, իմ կոչս է բոլորին, ովքեր որ
պետություններում, ժողովուրդ ջան, հարց տվեք ձեզ, մենք հայ ենք, մեր արյան մեջ հայի արյուն է հոսում, և արդյոք մենք անելիք ունենք մեր սեփական հողում, որը դարերից եկած մի պատառոտված մասնիկ է մնացել, մեր իրավունքն է, մեր պատասխանատվությունն է, որպեսզի մեզ ժառանգություն հասած այս հողի մի կտորը և մեր ժողովուրդը դառնա արժանապատիվ, անկախ և զարգացող հզոր հանրապետություն և պետություն։ Չկա խաղաղություն, երբ ունեն գերիներ, օկուպացված տարածքներ, երբ Սևանը ասում են գոյչա, ջերմուկը իստիսու, երբ մարզից մյուս մարզ գնալուց ես հայտնվում եմ Google-ով Դաշլիի շրջան, չի կարող լինել, ավելի զգոն լինենք, պահանջատեր, մեր բոլորիս պայքարը մեկն է, և դա մեր խաղաղության, իրական խաղաղության հիմքը պետք է լինի, ազատություն հայ ռազմագերիներին, ազատություն